88-ի մեծ աղետից հետո անցել է 29 տարի, սակայն երկրաշարժից տուժած ընտանիքները դեռ բնակվում են վթարային շենքերում, ժամանակավոր կացարաններում, փայտե կամ թիթեղաշեն տնակներում։ 2008 թվականից մեկնարկեց երկրաշարժից բնակարան կորցրած ընտանիքներին բնակարանով ապահովելու ծրագիրը։ Այդ ժամանակ ծրագրին հաշվառվեց ավելի քան 7000 ընտանիք, իսկ շահառու ճանաչվեց 5381-ը։ Տարեստարի բնակարաններով ապահովվող ընտանիքների թիվը ավելանում էր։ Այսօր արդեն ծրագիրն իրականացվել է 90%-ով, վստահեցնում են քաղաքաշինության պետական կոմիտեից։ 2017 թվականին կառավարության բյուջեից նախատեսվել էր 500 միլիարդ դրամ ծրագիրը քաղաքային համայնքներում վերջնականապես ավարտելու համար։ 102 ընտանիք այս տարի ապահովվեցին բնակարանով։ Սպիտակում երկրաշարժից հետո դեռ անելիքներ շատ կան։ Իտալական թաղամասը երկրաշարժից հետո է ստեղծվել։ Բնակիչներին այստեղ տնակներ են հատկացրել 3 տարի ժամկետով, սակայն մինչ օրս այստեղ բնակվող տասնյակ ընտանիքներ կան։ Տարիների ընթացքում տնակները փտել են, իսկ խոնավությունը դարձել է բնակիչների հիվանդության պատճառ։ 3 տարով էին տվել, դե մինչև հիմա ապրում ենք, փտել արդեն սաղ։ Բոլոր փոլերը, փթած ճիճուները տան մեջը, կռիսները տան մեջը, ահա որ վիճակա, եթե ասենք մի քիչ է, չնայս դոմիկներին 3 հատ երեխա ունեն, որից մի տղես ռամատիզմ անգել։ Սպիտակի տնակային ավաններում ապրում է ավելի քան 280 ընտանիք, նրանցից շատերը ահազանգում են, որ տնակները բնակության համար այլևս սպիտանի չեն։ Հատակը փտել է, պատերը բորբոսնել, որի հետևանքով էլ դեֆորմացվել են։ Ուժեղ ենք դառը, ամեն անգամ չենք ուզում սենց ողփանք, այն տպավորությունն էլի, որ չգիտեմ էլի, ուղագի հմի հազիվ եմ ինձ զսպեմ, ես չեմ կարում երկու զինվոր, այդ շորերից հետ ղրգի, որ ասում են շատ լավ է, ուշ մի բան է լավ չի։ Սպիտակի քաղաքապետ Գագիկ Սահակյանը հայտնեց, որ պետական բնակարաններ կորցրած բնակիչների խնդիրը սպիտակում լուծված է, իսկ ահա սեփական բնակարաններ կորցրածներինը ոչ։ Նրանք ստացել են դրամական փոխհատուցում անմիջապես երկրաշարժից հետո, բայց երկրի սովետական միության հրուժումից հետո այդ գումարները մնացել են բանկերում և չեն օգտագործվել, այդ իսկ պատճառով այդ մարդկանց մեծ մասը մնացել է անօթ հեռան։ Քաղաքապետի խոսքով համայնքի բյուջեով տնակային ավաններում ապրող ընտանիքների խնդիրը լուծելը անհնար է, այդ հարցով նա դիմել է կառավարություն։ Մենք իհարկե մեր սեփական ուժերով չենք կարողանա լուծել այդ հարցը, դիմում ենք կառավարություն, մեզ ասել են սպասել։ Ինչքան կարանք սարքենք, նպաստի ապրող եք, ոչ կարանք, դեղ ենք կա, ոչ կարում ենք դեղ առնենք, պրծնենք։ Դուք պատկերացրեք որտեղ ենք մենք ապրում, ուզում եմ բացեմ, որ ցույց տամ, պարզապես սենց արա, դուք եկեք պատերի հաստությունը նայեք, այս է մեր կյանքը, այս է։ Երկրաշարժի հետևանքով միայն Սպիտակ քաղաքում սեփական բնակարան է կորցրել 560 ընտանիք, եւս 260 ընտանիքի սեփական տունն էլ մնացել է փլատակների տակ։ Վաչամատինյան, Էդվարդ Արզումանյան, Մոլորակ, Սպիտակ։